Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների հիման վրա նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք Ազգային ժողովի ընտրություններին նույն կուսակցության օգտին քվեարկելու եւ նախընտրական քարոզչություն իրականացնելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիների խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Դե տալիս են, ես եկալ եմ, բերեմ բան, ինչքան ուզես, ինչ թիվ ուզես, ընկեր, ուզում ես կանաչով, ուզում ես դրամով։ Ինչ տան ընդ, այստեղ եկալ ենք, ընկեր, ոնց ուզես։ Որ մի քանի միլիոն, ինչքան ուզես։ Ոչ մի խնդիր։ Իրանք էդ լավ գիտեն, այդ ձևերը կարծեմ իրանք էլ մեջն են դրա։ Ինչու՞։ Вообще любой մարդ, ընկեր։ Ես ասեմ կես միլիոն դոլար փող եմ բերել, ընկեր, Ընդ տալիս են, ընկեր, մտնում մարդ կա, իր մարդ ընդ տալիս են։ Իրանք խնդիր ունեն։ Իրանք լուրջ խնդիր ունեն, Մարդու խնդիր ունեն։ Չանցան չէ, մարդու խնդիր ունեն։ Գրասենյակը ապահով է։ Չէ։ Իսկ նրանք, ասես, երկու բան մնացել կարող են։ Ինչ։ Անջատելու բան սա։ Տեսանտերը բարձրանում, գնում ենք երաժշտություն, սկսում ենք։ Նորից ես մի հատ խոսա լուրջ, մի հատ իմացի ինչ կտրամադրեն։ Այս նորմալ բան էլ է, մենք բան չենք, 1 միլիոն չենք տա գոնե։ Այս ամենագործի համար, ընկեր, էդի փող էլ չի եղել, ընկեր։ Ոչ, ես կազմակերպված բան եմ ասել, ախպեր։ Մենք ուզեցին բաց կոչել, ասեմ, չենք ախպեր, մեր երեք շենքը բակոչի Հա, ես կտամ քեզ ասել, որ նրանք հիմա դեռ մտնում մետրում ենք էլ ընկեր աշխատում են, Հա, բայց ջան, մի ընկեր, ես ուզում եմ որ չեկա տնգնել կապել օրերով, սրանք Չէ, չէ։ Տալիս են, չէ, ասում տալիս են, ուժասում է։ Ես սրանց էլ ճշտել եմ, սրանց ոնց Ասենց որ ոնց է, Մոսկվայից։ Մոսկվա թող հասնել եկել։ Հիմա ես հենց հասկացա, որ արամ ասեցի, երբ սկսենք, ասես գնաց սկսի։ Հա, դու սկսի, ցավոք, բայց Զգուշ։ Ախպեր, հա, ես Ես էլ դաշտ եմ ես ես ասես այս դու Ամպելի դու ջոգում ես, չէ՞ որ դու եթե մի տեղամասով ես քանի հարյուր Ես գիտեմ, ախպերս, գիտեմ, գիտեմ։ Ես այնպես չէ, ես կողերից էլ լիքը բան կա, ընկեր, էդի միշտ իմ պլյուսն ա եղել, գիտես։ Ախպեր ջան, բարի օր։ Ոնց ես։ Լավ, լավ։ Հայկ ջան, երկու մեկը հարցնեմ, մեկը խնդրեմ, էլի։ Մի հատ ինչ կլինի, այդ ռազին ասա գնա երգի, պա։ Այսինքն մի երկու օրից քեզ հիշեցնեմ մի հատ։ Այդ մեկ, մեկ էլ ստեղ, հա, նախագահ, թե դուս։ Դե պիտի զանգեմ, խոսամ, թե տենց, հա։ Այո։ Սա, ոչ, հələ դա, որ դեմից է, սա զանգել, զանգել։ Դե էն էլ ինչ որ բաներ կար էլի, էլի տենց մեր նման, էլի նույն բառերը, նույն ձևի, էն է գժվեք լարել էր դուց։ Հա։ Մի դե սպասում ենք, բանն է էլի, պապին ա զբաղվում հարցով, սպասում ենք, տենենք ինչ են ասում էլի։ Վերջ, խոսած բան, բա ցավը տանեմ, Արո ջան, խնդրում եմ, մի գժվի, չգժվես, երկու օր, երեք օր համբերի, ախպեր, հեսա ինքը տեղը կգցես արդեն մանր։ Տնտեսության փողերը չպիտի տաս։ Պիտի տամ, ոչ չպիտի տամ։ 400 հազարը տվել եմ, որ երեխու վարձը մոտ ինքը։ Բայց էլի մինչև ե՞րբ պիտի վարձ։ 800 հազար հաշվենք, հաշվենք, եղավ վերջում սա 800 հազար փոխ մենակ մամայի։ Որ տանես սա հարցերը լուծի։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։